որ եկեք անընդհատ չքննարկենք Նիկոլին, թե ինքը ինչ է անում, ինքը ասել է եւ անում է, եկել եմ ավարտելու Հայաստանի Հանրապետությունը։ Մենք ինչ ենք անում, հականիկոլ ճամբարի ուժերս, քաղաքական ուժերս, միավորներս, անհատներս, մեր մտավորականությունը, մեր քաղաքական էլիտան ինչ է անում ի վերջո այս աղետը կասեցնելու համար։ Ես երբեմն տպավորություն ունեմ, որ մենք մեր խիղճը հանգստացնում ենք, ասենք եթեր գալով, այդ մասին խոսելով, այդ մասին բարձրաձայնելով, բայց ոչ մի իրական գործուն քայլ չենք անում։ Եթե չենք անում մենք, անելու է ինքը։ Այսինքն, այստեղ շատ պարզ է դրված, հա, այն Շահնամեի հայտնի խոսքը չեմ ասում, որ չբռնեն, սաղից տանեն, կալանավորեն, այսինքն կամ դու ես անում, կամ քեզ են անելու։ Սա է խնդիրը, անել ես նկատի ունեմ օրենսդրական, սահմանադրական ճանապարհով, կամ մենք կարողանում ենք սա կանխել, եւ որի այս պահին միակ լեգիտիմ ճանապարհը ես պնդում եմ, որ մնում է անվստահության գործընթացը եւ Դավիթի կալանավորումը բնավ չի խանգարում այդ գործընթացը առաջ մղելուն եւ ինքը շարունակելու է իրավական առումով մնալ ընդդիմության միասնական թեկնածու, կամ Նիկոլը շարունակելու է ավարտին հասցնել պետականությունը, վերջում իր սեկտայի անդամներին ամեն մեկի ձեռը մի հատ մեխ է տալու, ասելու է դե եկեք խփեք Հայաստանի հուղակավորման դագաղը, վերջ։